Կծիկի պես բանը, մինչև կծիկի այդ ծայրը գտնում ես, սկսում ես քանդել, այնպես անել, որ մարդ, ում սիրում ես, զգալով, որ անդունդի եզրին է, հնարավորինս հետ քաշել, մենք զույգեր ենք, ովքեր երկար տարիներ ապրել են միասին, որ շատ հետաքրքիր է լինելու Լոս Անջելեսի մեր հայ հանդիսատեսի համար։ Բոլորին սիրով սպասում ենք մայիսի 3-ին Ալեքս թատրոնում անհամբերությամբ, համեցեք